Դրսում աշուն է ներսում իսկական գարնանային տրամադրություն հայկական գրականությունը վերադառնում տարվա ամենագրական եղանակի անվան բամբսագիրը նոր գարունը սկսվում է Աշոտ Գաբրիելյանի ղեկավարությամբ ասում է լեգենդար ամսագրի խմբագրի պարտականությունը ստանձնելը խիզախություն է չէ որ շարունակելու է Վարդգես Պետրոսյանի Անժի Հակոբյանի Վերուժան Տերգուլանյանի Լևոն Անանյանի Վարուժան Այվազյանի գործը ժամանակի ընթացքում պարզ դարձավ որ այս պատասխանատու գործին միայնակ չես բազմաթիվ մարդիկ կան, որ սիրում են գարունը եւ պատրաստ են օգնել։ Հին ու նոր գարունականներն են անհամբեր թերթում գարնան էջերը։ Վարուժան Այվազյանի մահից հետո փետրվարից ամսագիրը չէր հրատարակվում։ Քննարկվում էր հարցը, թե ում է պետք գարունը եւ պետք է առհասարակ շարունակել այն։ Պարզվեց, որ նույնիսկ անհրաժեշտ է։ 1967-ից իր գրական ուղին սկսած ամսագիրը տասնյակ տարիներ եղել է երիտասարդ գրողների տրամփլինը։ Գարունն այսօր էլ խոստանում է նոր գրականության նոր ներկայացուցիչների կողքին լինել։ Իմ նորամուտն է գարունը, որովհետեւ երբեք չեմ տպագրվել։ Գարնանային իր առաջին քայլերը Հովիկ Չարչյանը արել էր Հայաստանից 3000 կիլոմետր հեռու գտնվելով խմբագրությունը պարզապես գնահատել էր անհայտ գրողի տաղանդը գրականագետը հուսով է նոր գարունում էլ կշարունակվի անաչառ ընտրության ավանդույթը Ղուկաս Սիրունյանը գնացել էր գյուղ Մերտուն այնտեղ վերցրել էր իմ լուսանկարը առանց ինստեղյակ պահելու այդ ամեն ինչի մասին առաջին անգամ տպագրվել է 16 տարի հենց այսքան ժամանակակից հայ գրականության ամենավառ անհատներից մեկին չկարդացին գարունում Գուրգեն Խանջյանը վերադառնում է երիտասարդների հետ ասում տուր ձեռքդ պստլո ու սպասում գարնան վերած մնայուն գրականությանը Այս գարունի վերածնունդի հետ նաև առաջի համարում ես եմ տպագրվում ես հույս ունեմ որ դա վերածնունդ է Ամսագիրը հնարավոր է ձեռք բերել հայ մամուլի կրպակներում գրական ու բովանդակալից գարունն արժե ընդամենը 1000 դրամ Անի Հակոբյան Վանավակյան ժամը լրատվական